Փողորձնյալ լինի մեր Աստծո անունը, փառք Տեր Հիսուս Քրիստոսին։ Շնորհակալություն Տիրոջը ամեն բաների համար։ Հրեշտակը խոսեց Հովսեփի հետ, Քրիստոսի ծնունդի հետ կապված, ասեց, որ սա հենց այն էր, ինչ որ Աստված շատ ժամանակներ առաջ խոստացել էր։ Փրկչի գալուստը, Քրիստի ծնունդը, որ պիտի լիներ, հենց սա դա է։ Եվ մեջբերում կատարվեց Եսայի մարգարեությունից Մատթեոս ավետանիչը ասում է, որ այս ամենը կարդամ առաջի գլուխ 22-րդ խոսքից, որ ասում է եւ այս ամենը եղավ, որ կատարվի մարգարեի ձեռով Տերից ասվածը, որ ասում է. ահա կույսը կհղիանա եւ որդի կծնի եւ նրա անունը Էմմանուել կկանչեն, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Ու միջոցով դա եղավ, ինչպես դա պիտի լինի, որ Աստված մարդու հետ լինի, մարդկանց հետ լինի, ոչ միայն բնակվի մարդկանց մեջ, լինի մարդկանց նման մեկ ու ապրի նրանց մեջ եւ մարդիկ տեսնեն Աստծո փառքը, իրոք սա հրաշք էր, որովհետեւ ոչ ոք Աստծուն չէր տեսել եւ ահա Աստված մարմին հագավ, մարդացավ, երևույթական տեսանելի ձևով հայտնվեց մարդկությանը։ Այլ նաև սրա մեջ ամփոփված է այս միտքը եւ այս ճշմարտությունը, որ Աստված մարդու հետ լինի։ Այսինքն սա մեկն էր ծնվողը Քրիստոսը, նա էր, որով կապն էր հաստատում, շաղկապումն էր կատարվում, միեկությունն էր լինում Աստծո եւ մարդու, որ մարդը երբեք իր կյանքի ոչ մի օրերի մեջ մենակ չգտնվի, այլ իր հետ իր արարիչը լինի իր համար որպես Աստված կանգնած ամեն բաների մեջ։ Եվ մենք գիտենք, որ իրոք Քրիստոսով մարդը ստացավ Աստծո, ասենց ասած, ներկայությունը, օրհնությունը, պաշտպանությունը, զորությունը, որ Աստված լինի մարդու համար Աստված իր ամեն զորություններով ու շնորհներով, ամեն իր լիությունով, որ մարդը ապրի աշխարհի մեջ եւ Աստծո օրհնություններն ու բարիքները իր հետ լինի։ Աստված իր համար ճանապարհ հարթի, Աստված իր համար զորություն լինի, Աստված իր համար բարիքի, օրհնության աղբյուրը լինի։ Փառք Աստծուն սրա համար, սա ավետիս էր։ Իրոք ավետիս է, եւ եթե մենք ուրախանում ենք Քրիստոսի գալուստով, իրոք սրա հենց հասկանալով ենք ուրախանում։ Աստված մեր կյանքի մեջ մտավ, եղավ մեր կյանքի թագավորը, եղավ մեր կյանքի Տերը եւ մեր կյանքի երաշխավորը։ Նա եղավ մեր օրհնության աղբյուրը։ Առաջ մեր ուժով ու մեր զորությունով էր, ինչ որ կարող էինք։ Հիմա ոչ մեր ուժով, ոչ մեր զորությունով, այլ Աստծո զորությունով, այլ Աստծո հոգով, Աստված մենք Աստծո համար, Աստված մեզ համար։ Եվ շնորհիվ սրա մարդը ազատվեց մահվան իշխանությունից, շնորհիվ սրա մարդը հաղթում է մահին, որ անհաղթահարելի մի արգելք էր մարդու համար։ Շնորհիվ սրա շատ բազում օրհնություններ մարդը ստացավ, որ Աստված իր հետ է, իր կողմից է, մեր կողմից, մեզ համար։ Եվ սա մեծ օրհնություն է, երբ որ մարդը Աստծո հետ է, Աստված իր հետ է։ Երբ որ Աստված ճանաչում է մարդուն որպես իրենը, իր սեփականը, ահա մեկը, որին անունով գիտի, որպես իրը, եւ իր հետ է, մարդու հետ է։ Իհարկե, ես կուզեմ առաջերտին, որ մենք ավելի ճանաչենք այն Աստծուն, Քրիստոսին, որ ընդունել ենք մեր կյանքի մեջ, որովհետև սա մի հատ, ասենք ասած, շրջադարձ է, հեղափոխություն է կատարվում մարդու կյանքում։ Շատ, բայց ցավալին այն է, որ մարդը հաճախ Աստծուն իր հետ ունենալով հանդերձ, Քրիստոսին ունենալով հանդերձ կարող է այնպես վարվել Տիրոջ հետ, որ կարծես թե մի սովորական անձ է, մի սովորական երևույթ է կատարվել իր կյանքում, մի սովորական անձ է իր, ասենք ասած, հարազատության մեջ ավելացել, այսպես ասեմ, ինչ որտեղ։ Բայց իրականության մեջ սա մեծ
իրադարձություն է մարդու կյանքում, երբ որ Աստված գալիս է մարդու կյանքում իր հետ լինելու համար։ Եվ այն Աստված, որ մարմին ակավ եւ ծնվեց, ուզեմ կարդամ Եսայիա մարգարեության 9-րդ գլխի 6-րդ խոսքը, այսպես է ասում. ով է նա, որովհետև մեզ համար մի մանուկ ծնվեցավ։ Խոսում է ծնված այն մանուկը, որ ծնվեց, հենց որ կարդացինք դրա մասն է, այդ հատվածը ներկայացնում էր Քրիստոսի ծնունդը։ Մի որդի տրվեցավ, եւ իշխանությունը կլինի նրա ուսերի վրա, եւ նրա անունը կոչվի Սքանչելի, խորհրդական, հզոր Աստված, հավիտենության հայր, խաղաղության իշխան, իշխանությունը շատանալուց եւ խաղաղությանը վերջ չկա, Դավթի աթոռի վրա եւ նրա թագավորության վրա, եւ նրան հաստատե ու պնդացնե նրան իրավունքով եւ արդարությունով հիմիկվանից մինչեւ հավիտյան, զորած Տիրոջ նախանձը պիտի անի այս։ Ուրեմն թեկուզ ծնվողը մարդ որպես սովորական մարդու նման մեկն էր, որ ծնվեց, մի մանուկ, ինչպես ամեն մանուկ ծնունդ է ունենում, այնպես էլ Քրիստոս ծնվեց, բայց ասում է սա այս անձը, ծնվածը, որդին մեկն էր, որ նրան անվանում է Սուրբ Գիրքը Սքանչելի, խորհրդական, հզոր Աստված, Սքանչելի, այսինքն սքանչելի, զարմանալի, հիանալի, որը սենց սովորական էր թեկուզ, բայց նաև հիանալի ու սքանչելի էր, գերբնական էր, հզոր մեկն էր, ինքը Աստված էր։ Եվ իրոք տեսնում ենք Տիրոջ գործերի մեջ էլ, որ երկրի վրա էր, նրա կատարած գործերը տարբեր էին մարդկանցից, այն ինչ որ ինքն էր անում, մարդիկ չէին կարող անեին։ Անկարելին կարելի էր դարձնում, անհնարինը հնարավոր էր դարձնում, եւ պարզ ու հստակ երևում էր, իրոք հզոր Աստված է, որ մարմին է հագել եւ մարդկանց մեջ է։ Եվ այդ հզոր Աստված ուզում է մեր կյանքի ամեն օրերի մեջ մեզ հետ քայլել, մեզ հետ լինել, մեզ առաջնորդել, մենք նրա հետ լինենք։ Բայց Տերը ուզում է նաև որպեսզի մենք գիտակցենք, թե ում հետ ենք մեր կյանքը կապել, ով է հիմա մեր Տերը, մեր առաջնորդը։ Եվ կուզեմ որպեսզի Սուրբ Գրքից հատվածներ կարդամ, որտեղ Աստծո մարդիկ գիտեին, հասկանում էին, թե ով է իրենց հետ։ Եվ իրենց վարմունքի մեջ դա արտացոլվում էր, երևում էր։ Այն ինչ որ մարդը կարող էր համարել անհնարին, ասենց ասած խելքին ոչ մոտիկ, նրանց համար հնարավոր էր, որովհետև Աստված իրենց հետ էր։ Բայց նրանց համար միայն սա չի։ Սա ամեն մեկիս համար է, ամեն մեկս ովքերս որ ընդունել են Քրիստոսին մեր կյանքի մեջ, մեր համար հենց այդպես պիտի լինի։ Այն ինչ որ անհնարին է աշխարհի համար, այն ինչ որ անհնարին է մարդու համար, եթե Աստծո համար հնարավոր է, դառնում է հնարավոր նաև մեզ համար, որովհետև այդ հզոր Աստվածը մեզ հետ է, Այմանուելը մեր հետ է, Աստված մեր կյանքի մեջ է, փառք Տիրոջը։ Շատ օրինակները տես կան, որ հասկացող, գիտակցող մարդիկ, ասենք, իմանալով ով է Աստված, իրենց հետ քայլող գործող Աստված, հավատքով վարվեցին։ Կուզեմ օրինակ կարդալ Եզեկիել մարգարեությունից 37-րդ գլխի առաջի խոսքից կարդամ, ասում է Տիրոջ ձեռքը ինձ վրա եղավ, Եզեկիելն է խոսում, եւ Տերը ինձ դուրս հանեց հոգով եւ ինձ դուրս հանեց դաշտի մեջ, եւ դա լիքներ ոսկորներով։ Եվ ինձ մանածեց նրանց վրա շուրջանակի, եւ ահա նրանք խիստ շատ էին դաշտի երեսի վրա եւ ահա շատ չորացած էին։ Ասում է Տերը հանեց ցույց տվեց դաշտ, որի վրա լիքը ոսկորներ են, չորացած ոսկորներ։ Եվ ինձ ասեց. մարդու որդի, կկենդանանան այս ոսկորները, եւ ես ասեցի. ով Տեր, դու գիտես։ Եվ նա ինձ ասեց. մարգարեացիր այս ոսկորների վրա եւ ասիր նրանց. ով չորացած ոսկորներ, լսեցեք Տիրոջ խոսքը, այսպես է ասում Տեր Եհովան, այս ոսկորներին, ահա ես ձեր մեջ հոգի պիտի դնեմ, եւ դուք պիտի կենդանանաք, եւ ձեզ վրա ջիղեր պիտի բերեմ, եւ ձեզ պիտի մորթով պատեմ, եւ ձեր մեջ շունչ պիտի դնեմ, եւ դուք պիտի կենդանանաք, եւ պիտի իմանաք, որ ես եմ Տերը։ Եվ ասում է, եւ ես մարգարեացա, եւ հենց այդպես էր եղավ, եւ շատ մի մեծ
բանակ եղավ, ասում է, ոտքի կանգնեցին, կենթանացան, շունչ եկավ նրանց մեջ այդ մարգարեությունով։ Այստեղ տեսնում ենք հետաքրքիր է, մի հատ անհնարին բան է ասում, հարցնում է նախ Տերը, արդյոք այս ոսկորները հնարավոր է, որ դառնան մարդ, կենթանանան։ Իհարկե, սովորական մարդը, որ ասենք Տերը իր հետ չի, իր զորությունն է, իր իմաստությունը, իր կարողությանը, եթե հենվի, պիտի ասի իհարկե անհնարին է, այս բան հնարավոր չի, ոնց կարող է այդպիսի բան լինել։ Մարդը, երբ որ իր կարողությունների մեջ սահմանափակված է, իր կարողությունների համեմատ էլ պիտի խոսի ու գործի։ Եթե մի քիչ վեր բաներ ասի, իրանք կհամարեն պարծենկոտ ու ստախոս։ Բայց այստեղ մարդը խոսում է Աստծո հետ լինելու պատճառով, այս ոնց որ դիրքից, ինչ ասեց, երբ որ Տերը հարցրեց, արդյոք հնարավոր է այս բանը լինի, թե չէ, Եզեկիել ասեց, դու գիտես Տեր։ Այսինքն դու ոնց որ ասած այսպես ասած, դու քո համար աննարին ոչինչ չկա։ Դու գիտես, եթե դու կամենաս սրանք կարգում մարդ էլ կդառնան, հենց կենթանանան էլ, այս ոսկորներից մարդիկ կձևավորվեն։ Եվ Տերը հենց նրա ձեռով, նրա ասած խոսքով կենթանացրեց այդ ոսկորներին։ Նա բանակ դարձրեց։ Այդ զարմանալի գործը, որ ոչ մի մարդ չի կարող անել, Եզեկիելը ինքը չէր կարող անել, բայց Եզեկիելը արեց Աստծո խոսքով, Աստծո զորությունով։ Բայց Եզեկիելը հավատքով վարվեց, խոսեց, իր խոսքը Աստծո առաջին հավատքի խոսք էր։ Նա անզգամություն չարեց, որպես թե ինքը չի ճանաչում Աստծուն, որպես թե Աստված մի անկարող մեկ տենց, չէ, ինքը գիտեր ով է Աստված եւ գիտեր Աստծո կարողությունը։ Եվ դրա համար ասես դու գիտես Տեր։ Եվ մեր կյանքում էլ շատ հարցեր կարող են պատահել, որ մեր մեջ հենց այդ հարցը կառաջանա, էլի, արդյոք հնարավոր է դժվար բաներ, գուցե մարդկային կարողությունից վեր, անբուժելի հիվանդության բժշկություն, մի հրաշք, մի բան, բայց երբ որ մարդը Աստծո հետ է, գիտի Քրիստոսին ընդունել է իր կյանքի մեջ, ինքը հենց այդպես պիտի մտածի, Տերը գիտի։ Տերը գիտի ինչպես անի, Տերը գիտի ինչ զորությունով, կարողությունով անի։ Ինչպես սկզբից ասացինք, ոչ իմ ուժով, ոչ իմ զորությունով, այլ Աստծո հոգով, Աստծո զորությունով։ Այսի մեծ հաջողություն է, որ Աստծունը քոնն է դառնում, բայց Աստծո իշխանության եւ հսկողության ներքո ոչ թե ինքնագլխությամբ իհարկե, որ ես կարող եմ աչ ու ձախ ասեմ, թող էսի սենց լինի, էնել նես լինի, այդպես չի։ Մեկ ուրիշ օրինակ ուզեմ կարդամ, կարելի ասել ինչ որտեղ սրա հակառակ օրինակը, Հովանո ավետարանից 6-րդ գլուխ, այստեղ են բան է, որ շատ ժողովուրդ էր եկել Տիրոջը լսելու, և Տերը խոսում էր, և շատ երկար, ասենք այդ բանը տևեց, հավաքույթ է, այսպես կարելի ասել, և ժողովուրդը, ասենք, պիտի արդեն ցրվեր գնար տները, բայց սոված էր, ու Տերը նրանց համար խնամք տարեց, գիտեր, որ սոված են և անգամ հնարավոր է ճանապարհին նրանց սրտերը նվաղի եւ ուզեց որպեսզի նրանց հաց տալ, բայց ինչպես եղավ դա, կուզեմ դա կարդամ, ասում է եւ Հովանու 6-րդ գլուխ 5-րդ խոսքից եւ Հիսուսն էլ իր աչքերը բարձրացրեց եւ տեսավ, որ շատ ժողովուրդ էր գալիս իրեն մոտ։ Ասեց Փիլիպոսին. Ինչ տեղից հաց առնենք, որ դրանք ուտեն։ Բայց ասեց նրան փորձելով, որովհետեւ ինքը գիտեր, թե ինչ պիտի աներ։ Փիլիպոսը պատասխանեց նրան. 200 դահեկանի հաց բավական չէ դրանց, որ ամեն մեկը մի քիչ առնե։ Նրա աշակերտներից մեկը Անդրեաս Սիմոն Պետրոսի եղբայրն ասեց նրան. Այստեղ մի տղա կա, որ 5 գարե հաց ունի եւ 2 փոքր ձուկ, բայց սա ինչ է այդչափ մարդկանց համար։ Հիսուսն էլ ասեց. մարդկանց նստեցրեք եւ շատ խոտ կար այնտեղ եւ մարդկանց նստեցեցին համարով իբր 5000։ Եվ Հիսուսը հացերն առավ, գոհացավ եւ բաժանեց աշակերտներին։ Եվ աշակերտներն էլ նստողներին, նույնպես է ձկներից է որչափ որ կամեցան։ Եվ երբ որ կշտացան, ասաց իր աշակերտներին. ժողվեցեք ավելացած կտորները, որ բան չկորչի։ Եվ ժողվեցին եւ կտորները 12 կողով լցրեցին այն 5 գարե հացիցը եւ ուտողներիցը ավելացավ։
եւ այլն։ Ինչ տեսանք նորից մի բան Տերը առաջարկեց, ասենք, որ պետք է ժողովրդին կերակրել։ Եվ իր աշակերտ դեպք կա, այս նույն իրավիճակի նման մի դեպք էլ կատարեց, որ Տերը անգամ ասեց դուք տվեք նրանց ուտելու։ Իրանց համար շատ զարմանալի էր, իրանց համար շատ անհնարին երևաց ու խրթին երևաց, որտեղից այդքան հաց։ Եթե այսքան գումար էլ ունենայինք, գնայինք հաց առնեինք, բերեինք, տայինք ամեն մեկին մի կտոր էլ չէր հասնի, 5000-ի չափ մարդ դե արի կերակրի։ Եվ այս թե Փիլիպոցը տենում ենք, թե Անդրեասը կարելի ասել հավատքով չխոսեցին, այն հավատքով, որ իրենց հետ քայլողը, իրենց հետ լինողը մարդացած Աստված է, հզոր Աստվածն է, սքանչելին է, որ նրա համար անհնարին բան չկա։ Թեպետ որ ուշացնում եք, դասում Տերը չբարկացավ էլ ստեղ իրանց վրա, որ ասեր միթե դուք չեք հասկանում, ես ինչ կարող եմ անել, որ դա իմ համար անհնարին բան չի, չբարկացավ։ Եվ երբ որ նրանք բերեցին այդ մի քանի հացը եւ մի քանի ձուկը, տեսնում ենք Տերը բազմացրեց, օրհնեց, բազմացրեց եւ հենց աշակերտների ձեռքովն էլ տվեց նրանց բաժանեց եւ նրանք էլ բաժանեցին այդ ժողովրդին եւ կերան ու կշտացան ու շատ ավելցուկ ավելացավ, հավաքեցին որպես ապացույց, որ նաեւ դա էլ որ երևա, որ իսկապես դա երևույթական մի բան չի, փաստացի, էս էլ ավելցուկը։ Եվ բայց այստեղ էսա, որ մի սովորական մարդու նման վարվեցին Տիրոջ հետ։ Ճիշտ է, սովորական մարդ էր, իրանց նման խոսում էր, քայլում էր, ուտում էր, հոգնում էր, բայց այդ մարմնի մեջ հզոր Աստվածն էր։ Օրինակ Եզեկիելի նման չխոսեցին, որ ասեն, Տեր, դու գիտես ինչ պիտի անես։ Բայց այստեղ Սուրբ Գիրքը ինչ է ասում, ասում Տերը փորձելու համար սա ասես նրանց։ Ինչու՞։ Որտեվ քայլեր էր նրանց հետ, վարվել էր, նրանք տեսել էին Տիրոջը, Տիրոջ զորությունն են տեսել, Տիրոջ փառքն են տեսել, հիվանդներ են բժշկվել, զորություններ էր եղել։ Եվ Տերը էսի ասեց, տեսնելով արդյոք, ասենց ասած, այդ հավատքից է կգործեն նրանք, իրեն ճանաչելու հավատքից է։ Թե այդ կամից հետո նորից, ասենց ասած, անհավատի նման իրանց կպահեն։ Փորձվեցին եւ կարելի ասել ընտիր չգտնվեցին։ Մեր կյանքի մեջ էլ շատ բաներ է կատարում Աստված։ Հենց Տեր Հիսուս Քրիստոսը, մեր Էմանուելը, հնարավոր է գապա, ոնց որ ասած նորից Տերը այնպիսի մի իրավիճակ թողնի, որ տեսնի արդյոք դու կարող երևույթին պիտի նայես ու վախենաս, քո ուժին, քո կարողության նայես ու վախենաս ու չտեսնես, որ Աստված քեզ հետ է, թե կարող է տեսնելով Աստված քեզ հետ է զորանաս ու հավատքով առաջ գնաս։ Հավատքով, ասենց ասած, սպասես, աղոթք անես, վստահ լինես Տիրոջ վրա, թե ընկշվես ու կոտրվես։ Փորձես Տեր ասում, սա փորձելու համար արեց։ Մեր կյանքի մեջ փորձելու ժամանակներ միշտ էլ գալիս են։ Տերը թե տալիս է եւ թե ժամանակի մեջ էլ ստուգում է, այդ տվածը տեղ հասավ, նպատակին ծառայեց, դու ճանաչեցիր ում հետ ես վարվում, դու հասկացար ով է Աստված։ Շատ հաճախ մենք հնարավոր է Աստծո օրհնությունը առնենք, հրաշքը կատարվի, զորությունը լինի, բժշկություն լինի ու միտք չառնենք, բայց ուրախանանք, որ լավ է, եղավ, լուծվեց, բայց միայն դա պետք չէր մեզ, նաև մեզ պետք էր, որպեսզի դրա հետ միասին միտք առնենք, ինչ հզոր Աստված է մեզ հետ վարվողն ու քայլողը, մեզ տիրություն անողը, մեզ պաշտպանողը, որ եղած ժամանակումը, երբ որ այդպիսի իրավիճակներ լինեն, կարողանանք վստահենք ու հավատքով ապրենք, ոչ թե երևույթով։ Հենց Իսրայելի վրա ինչու էր Տերը բարկանում, երբ որ անապատից, երբ որ Եգիպտոսից հանեց, որտեվ հրաշքը հրաշքի վրա էր անում, անապատի մեջ հաց էր տալիս, օդից, երկնքից, միս էր տալիս ու տեսնում էր, եւ այլը, ջուր էր տալիս, բայց մարդիկ նորից հենց դժվարությանը հանդիպում էին, նորից վարվում էին հենց այնպես, կարծես թե մի հատ Աստված իրենց համար ոչինչ չէր արել, կամ էլ թե չէ մի սովորական անձ էր Աստված, էլի, իրանց նման թույլ ու տկար, եւ իրանք լացում ու ողբում են իրանց տկարության, իրանց դժվարության առաջին, խեղճանում։ Իսկ ովքեր որ հավատացին, պտուղն էլ տեսան։ Մենք գիտենք այդ պատմությունը։ Եվ
Հետաքրքիր է, որ ասում է Տերը թեկուզ նրանց հարցրեց, բայց ինչ էր անում։ Նա գիտեր, թե ինչ է անելու։ Նա նախորոք արդեն նախատեսած ուներ ինչ պիտի անի եւ ինչպես պիտի անի։ Նմանապես մեր կյանքում էլ թեկուզ հնարավոր է խնդիրը, դժվարությունը կա եւ մեզ համար հարցը ինչպես սա պիտի լուծվի, բայց Տերը արդեն գիտի, լավ իմացեք։ Տերը ոչ մի բան, ասենց ասած, փաստի առաջ կանգնելով չի, որ որևէ բան պիտի կատարի։ Նա հերվից է ամեն բան տեսնում ու դրա համար նախատեսում։ Ոչ թե վայ, այս բանը եղավ, կարելի է մտածել ոնց պիտի այս հարցը լուծվի։ Չէ, Տիրոջ մոտ այդպես չի։ Նա ամեն բան գիտի եւ գիտի թե ինչպես պիտի դրա լուծումը լինի։ Մենք այդ Տիրոջ հետ գործ ունենք։ Երբ որ Աբրահամին առաջարկվեց, Տեր առաջարկեց իր Իսահակ որդուն զոհաբերելու, նա հնազանդվեց եւ գնաց։ Դա խոսում է օրինակ Ծննդոց 22-րդ գլուխ 7-ից 8-րդ խոսքերը, պիտի այդ մասը միայն կարդամ, դեպի 22-րդ գլուխը այդ մասն է հենց խոսում։ Երբ որ ինքը հնազանդվեց եւ տարավ իր որդուն այդ զոհաբերության, ուզեմ կարդամ ձեզ համար այդտեղը, եւ պահ եկա, որ պիտի արդեն դա կատարեր, բայց Աստված թույլ չտվեց, գիտեք։ Եվ բայց զոհը եղավ, զոհաբերությունը կատարեց Աբրահամը։ Ինչպես մի խոյ տեսավ ինքը մացառների մեջ, ասենց ասած, բան արած, բռնված, ինքը բերեց այդ խոյը զոհաբերեց, եւ Իսահակը իր հայր Աբրահամի հետ խոսեց եւ ասեց. հայրիմ, եւ նա ասեց. ահա ես, որդիս, եւ նա ասաց. ահա կրակը եւ փայտը, բայց ուր է ողջակեզի համար գառը։ Աբրահամն ասաց. Աստված կտեսնե իր գառը ողջակեզի համար, որդյակս։ Այսինքն Աբրահամը գիտեր, որ Աստված, ասենց ասած, ամենակարող Աստված է, ինքը գիտի։ Ճիշտ է, Աբրահամը չեմ կարող ասել, Աբրահամը գիտեր, որ հեսա խոյը պիտի ողջակեզ անի։ Սուրբ Գիրքը ասում է, որ նա հավատում էր, որ անգամ եթե իր զավակը մեռնի, պիտի հարություն առնի։ Բայց իր միտքը էր, որ Աստված ամեն բան գիտի, գիտի ոնց կանի, ինչ կանի։ Բայց ինքը հավատում էր իր զավակի կենթանի մնալուն, թե ոնց, գուցե ինքը չէր էլ պատկերացնում։ Աբրահամը այնտեղի անունը Եհովա Իրե կոչեց, որ ասվում է, թե այս սարումը, ուր Եհովան երևում էր։ Այսինքն Աստված, Աբրահամը այդ տեղի անունը կոչվեց Աստված նախատեսել է, Աստված գիտի, այդպես է գրված, ասենք այստեղ բացատրությամբ, Աստված տեսնում է, Տերը տեսնում է։ Եհովա Իրե, այսինքն Տերը ամեն բան տեսնում է եւ ամեն բան գիտի, նախատեսված է։ Մեկ ուրիշ տեղ օրինակի համար Պետրոսի օրինակը կուզեմ բերեմ, երբ որ Տերը խոսում էր Պետրոսի հետ եւ աշակերտների հետ, որ գիտեք ինչ, փորձություն է գալիս։ Դուք պիտի աղոթք անեք, որ Աստված ձեզ պահի։ Հոգին օժար է, բայց մարմինը տկար։ Նորից իր հետ այնց են խոսում աշակերտները վիճում, որ կարծես թե մի սովորական մարդու հետ են վիճում, որ կարող են այս սխալված լինի։ Չէ, հնարավոր չի, մենք քեզ չենք ուրանա։ Հետո եկավ պահը, որ ուրացան։ Բոլորն էլ ուրացան եւ ամենածանր ձևի ուրացավ, գիտեք, Պետրոսը։ Ամենահամառը, ամենահաստատուն կանգնած պնդողն ու վիճողը Տիրոջ հետ, հակառակվողը, հենց ինքն էլ ամենամեծ խայտարակությամբ, ասենց ասած, խայտարակվեց, ուրացավ։ Բայց հետո տեսնում ենք դաս առավ ինքը, երբ որ վերջում Տերը խոսում էր Պետրոսի հետ, ինքը, երբ որ ասում է Պետրոս սիրում ես ինձ, ինքը ասում էր դու գիտես Տեր, դու ամեն բան գիտես Տեր։ Այսինքն արդեն չէր ինքը իրանը պնդում, իր մարդկայնով վստահում էր Քրիստոսին, որ նա ամեն բանից տեղյակ է։ Եվ սրա համար թող Աստված օրհնի մեզ, հնարավոր է մարդը տկարություններ ունենա իր կյանքում։ Աստված իր հետ լինի, բայց ինքը, ասենց ասած, հավատքով չապրի, հավատքով չվարվի, վախենա, թուլանա, մարդկայնորեն մտածի, անհնարին իրեն թվա, չկարողանա տեսնի, որ Աստված է իր հետ, բայց Տիրոջ գործը կամքես է, որ մենք աճենք, առաջադիմենք, որ մենք ճանաչենք իրեն եւ հուսանք իրեն, ապավինենք, իր վրա հույս տնենք։ Եվ իր առաջին անզգամությամբ չխոսանք, այլ մեր խոսքը, դավանությունը, վկայությունը լինի սրտի հավատքից։ Այն Աստված, որին ընդունել եմ, նա իմ Տերն է, նա իմ զորությունն է, նա ամեն բան գիտի, նա ամեն բան կարող է,
Թող Տերը օրհնի մեզ սրա մեջ, որ մենք աճենք։ Այսինքն, երբ որ մարդը արդեն տեսել է Տիրոջ հրաշքը, զորությունը, թե ինչպիսին է Տերը, որ իր հետ քայլում է, ինքը պիտի այդ հավատքով էր շարունակի ապրել։ Երբ որ սկսի նորից անհավատություն անի, Տիրոջ բարկությունն է ինքը իր վրա բերում։ Մինչև երբ։ Մինչև երբ պիտի Տերը անի եւ մենք նորից իր հետ որպես սովորական մեկի հետ քայլողներ այդպես վարվենք։ Դա սխալ է։ Ուրեմն թող Տերը օրհնի մեզ, ես կուզեմ որպեսզի մենք մեր հավատքի համար աղոթք անենք։ Խնդրենք Տիրոջը, Տեր, օգնիր, որ մենք ճանաչենք ինչպիսի հզոր Տեր ես դու։ Որ երբ որ դու, ասենց ասած, ծովի վրա էլ կանչես քայլելու, մենք քայլենք, ոնց որ Պետրոսը օրինակի համար քայլել։ Անհնարին բանը մեզ համար դժվարություն չլինի, որովհետև քո համար դժվար չի։ Մենք մեկացած տեսնենք մեր կյանքը Քրիստոսի հետ, առանց Քրիստոս չտեսնենք մեզ եւ առանց Քրիստոս չմտածենք ոչ մի խորհուրդ։ Մեր ամեն ինչի, ասենց ասած, հիմքը, աղբյուրը լինի սա, Աստված մեր հետ է, Էմանուել, Աստված իմ կյանքի մեջ է։ Եվ հավատքով ապրենք, աղոթք անենք։